Բարևձեզ, Fast-Info եթերում բաց մի թողեք հաղորդաշարն է, որի շրջանակներում շարունակում ենք հետևել թշնամու ներքին անցուդարձին։ Վրաստանում գտնվող ադրբեջանցի քաղաքական ներգաղթյալները ենթարկվել են ֆիզիկական հետապնդումների և սպառնալիքներ են ստացել անհայտ անձանց կողմից։ Հետապնդողներին կապելով ադրբեջանի իշխանությունների հետ ակտիվիստները Վրաստանում մնալը վտանգավոր է համարել իրենց համար և հնարավորություններ են փնտրում, որպեսզի այլ երկրներ տեղափոխվեն։ Արեստացին ադրբեջանի բանկի աշխատակիցն իրեն կանխել է Էլենքորանի անտառում։ Ինքնասպանությունը տեղի է ունեցել Լվովո գյուղում Հարսանյաց պալատի հետևում գտնվող անտառում։ Ինքնասպանության պատճառները դեռևս ճշտվում են, սակայն նախնական վարկածի համաձայն աշխատակիցը ունեցել է մեծ պարտքեր և անձնական խնդիրներ։ TikTok-ն ադրբեջանական բանակում քաոս է առաջացրել։ Պաշտպանության նախարարության տարածած տեղեկատվության համաձայն ադրբեջանական բանակը պարբերաբար ուսումնական զրույցներ է վարում զինվորականների հետ տեղեկատվական անվտանգության և գաղտնիության հարցերի շուրջ։ Միևնույն ժամանակ պարզվել է, որ մի քանի զինվորականներ ծառայության ընթացքում օգտագործել են սմարթֆոններ և իրենց անձնական հաշիվներում կիսվել ծառայության հետ կապված լուսանկարներով և տեսանյութերով։ Նշված զինծառայողների մասը բանակից հեռացվել է պաշտպանության նախարարության համապատասխան հրամաններին ու ղեկավարության ցուցումներին հակասող գործողությունների համար, իսկ մյուսները ենթարկվել են խիստ կարգապահական պատասխանատվության։ Ռազմական վերլուծաբան Միխայել Ալեքսանդրովի խոսքերով պետք է արգելվեն Ռուսաստանում ադրբեջանական սփյուռքի կազմակերպությունները, քանի որ դրանք բոլորը օտարերկրյա գործակալների գործառույթներ են կատարում և անմիջականորեն ենթարկվում են Բաքվի։ Շատ տարօրինակ է, որ մեր երկրում արգելված են արևմտյան կազմակերպությունները, իսկ ադրբեջանականները արգելված չեն։ Արևմտյանները համենայն դեպս չեն սպառնում սպանել, ռուսներին չեն վախեցնում փորձագետներին ու պետական պաշտոնյաներին, չեն պաշտպանում հանցագործներին և իրենց շուրջը ստվերային տնտեսություն չեն ստեղծում։ Այսինքն Ռուսաստանի քաղաքացիների համար վտանգը շատ ավելի մեծ է ադրբեջանական սփյուռքի կազմակերպություններից, քան արևմտյան հասարակական կազմակերպություններից, ասել է Ալեքսանդրովը։ Անցնող շաբաթը իրավամբ կարելի է ձերբակալությունների շաբաթ հռչակել Ադրբեջանում։ Ադրբեջանական իշխանությունն չի զսպել անգամ մեկ օրվա մեջ մեդի 10 վճիռն ընդդեմ Ադրբեջանի, որով փաստվել էր Ադրբեջանի կողմից քաղաքական ընդդիմախոսների ապօրինի ձերբակալությունները, խոսքի ազատության սահմանափակումները։ Մասնավորապես ադրբեջանական սոցիալական ցանցերը գրում են Բաքվում և ծայրամասային Նարդարանգիում իրականացված պետական անվտանգության ծառայության հատուկ գործողության մասին։ Պաշտոնական հայտարարություն դեռ չի եղել։ Հայտնի է մեկ ձերբակալվածի անունը՝ ադրբեջանի քաղաքացի Փարվիզ Իսմայելովը։ Սոցցանցերի օգտատերերի խոսքերով նա մեղադրվում է օտարերկրյա քաղաքացիների հետ խոշոր ֆինանսական ակտիվների ապօրինի շրջանառության մեջ։ Հեղեկություններ կան, որ մի խումբ կրոնական գործիչներ բերման են ենթարկվել։ Խոսքը շիա ակտիվիստների դեմ հերթական հետապնդումների մասին է։ Բաքվի վարչախումբն էլ իր հերթին ձերբակալել է ադրբեջանցի հայտնի փորձագետ Նազագետ Մամյադովային։ Նա ադրբեջանից միակ անկախ ռազմական թղթակիցն էր, ով բազմիցս այցելել է Ուկրաինա և օբյեկտիվորեն լուսաբանել մարտական գոտում տիրող իրավիճակը։ Նշենք, որ ուկրաինական կողմում մշտական հիմունքներով աշխատում են ավելի քան 30 ադրբեջանցի լրագրողներ, որոնք ադրբեջանական լսարանին տալիս են իշխանությունների կողմից ֆիլտրված ինֆորմացիա։ Հատկանշական է, որ Մամյադովան Իլհամ Ալիևի հավատարիմ կողմնակիցն էր և լիովին աջակցում էր Եվրասիական տնտեսական միության շրջանակներում Ռուսաստանի հետ մերձեցման քաղաքականությանը։ Բաքվում ձերբակալել են Ալիևի հայտարարության տակ մեկնաբանություն գրած ադրբեջանցում։ Բաքվի բնակիչ Իլքին Ջալիլովը կանչվել է Սավուչինի շրջանի ոստիկանության 12-րդ բաժին այն բանից հետո, երբ Իլհամ Ալիևի «մեր բնական պաշարներն օգտագործվել են իշխան ադրբեջանի ժողովրդի» խոսքերը մեջբերած հրապարակման տակ գրել է. Լավ կլիներ, եթե նավթի ստացած եկամուտները արդար բաշխվեին քաղաքացիների միջև։ Ջալիլևի եղբոր խոսքերով ոստիկանական բաժանմունքում ճնշումներ են գործադրվել եղբոր նկատմամբ, նրան ծեծել են, ստիպելով տեսախցիկի առաջ ասել, որ սխալ է թույլ տվել մեկնաբանելով երկրի նախագահի մեջբերումների գրառումը և որ այլևս նման բան չի անի։ Հոկտեմբերի 20-ին Բաքվում ձերբակալվել է ընդդիմադիր ադրբեջանի ժողովրդական ճակատ կուսակցության Բինագադինի շրջանային բաժանմունքի նախագահ Ռամիթ Նագիևը։ Կուսակցությունում վստահ են, որ կալանավորման պատճառը սոցիալական ցանցերում երկրի ղեկավարությանն ուղղված քննադատական գրառումներն են։ Կուսակցության ակտիվիստները հավելում են, որ Նագիևը դարձել է կուսակցության 6-րդ ակտիվիստը, որը ձերբակալվել է վերջին օրերի ընթացքում։ Բաքվի ծանր հանցագործությունների դատարանում էլ ավարտվել է Մուսուլմանական միություն շարժման ակտիվիստ Սամիր Բաբաևի դատավարությունը։
որը մեղադրվում էր իբրև թե թմրամիջոցների ապօրինի շրջանառության մեջ։ Դատարանի վճռով Սամիր Բաբայևը դատապարտվել է 4 տարվա ազատազրկման։ Փաստաբան Ֆարիզ Նամազիլի խոսքերով Բաբայևի անձնական խուզարկությունն իրականացվել է ոչ թե բերման ենթարկվելիս, ինչպես սահմանված է Ստրասբուրգի դատարանի նախադեպային որոշումներով, այլ մի քանի ժամ անց ոստիկանական բաժանմունքում։ Փաստաբանն ու հարազատները վստահ են, որ Բաբայևի ազատազրկումը կապված է նրա հակակառավարական գործունեության հետ։ Արցախն ու Հայաստանի մի մասը օկուպացրած Ադրբեջանը, որը բռնազավթված Արցախում մնացած հայերին ինքնավարության տրամադրումն անհամատեղելի է համարում իր երկրի տարածքային ամբողջականության հետ, իսլամական համագործակցության խորհրդինիստում աջակցել է Պաղեստինը երկու պետությունների՝ Պաղեստինի ու Իսրայելի բաժաներուն։ Ադրբեջանը կողմնակից է իսրայելա-պաղեստինյան հակամարտությունը կարգավորելուն միջազգային իրավունքին և ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերին, հիմնված երկու պետությունների սկզբունքի վրա՝ Արևելյան Երուսաղեմում պաղեստինյան պետության մայրաքաղաքով, ասել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը։ Արհեստածին Ադրբեջանում իսրայելա-պաղեստինյան հակամարտության վերաբերյալ քաղաքացիների կարծիքները կարծես թե կիսվում են։ Հասարակության միստ վար հատված իշխանությունների օրինակով սատարում է Իսրայելին։ Մինչդեռ հակակառավարական որոշ ակտիվիստներ, հակառակը, հրեաները, որոնք ենթադրաբար փրկվել են Հոլոկոստից, հանգիստ անում են նույն բանը պաղեստինցիների նկատմամբ, ովքեր իրենց թույլ են տվել բնակվելու սեփական երկրում։ Ադրբեջանը բացահայտորեն աջակցում է Իսրայելի հաբեկչական գործողություններին։ Կարծես թե սա այն Ադրբեջանը չէ, որ հենց երեք ողջ աշխարհով մեկ բղավում էր ճնշումների մասին, գրում են ակտիվիստները։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը։ Մնացեք մեզ հետ։